Բարի լույս սիրելի հեռուստա դիտողներ, բարի լույս սիրելի հայրենակիցներ, Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում մենք սկսեցինք մեր աշխատանքը, Կենտրոնի առավոտը սկսեց իր աշխատանքը, այսօր հուլիսի 18-ն է, օրը 5-7-ի, ժամանակը կարծես թե շատ առակ գնում է եւ մենք չենք էլ հասցնում հասկանալ թե ինչ է կատարվում մեզ հետ։ Ամեն դեպքում միացեք Կենտրոնի առավոտին, բավականին հետաքրքիր եւ ովանդակալից եթեր է սպասվում։ Իդեպ ասեմ, որ բավականին սիրված արտիստներ են այսօր հյուր լինելու, արտիստներ, ովքեր երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունում չեն եղել։ Առաջարկում եմ մենակ մեզ հետ եւ իհարկե առավոտը սկսեք մեզ հետ, վայելեք Կենտրոնի առավոտը, հետաքրքիր Կենտրոնի առավոտը։ Եղանակը կարծես թե բացարձակ ամառային չի եւ իհարկե անձրևները եւ հով եղանակը իմ տրամադրությունը բարձրացնում են, բայց համոզված եմ մեր հայրենակիցների տրամադրությունը ընկնում է, ասում են, այսինչ ամառը ինչպես կարելի է այսպես վայելել ամռան եղանակը։ Ես հիմա եղանակը ներկայացնեմ Հանրապետության մարզերի առանձին շրջաններում սպասվում է կարճատև, անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում հորդառատ։ Հնարավոր է կարկուտ ամպրոպի ժամանակ քամուրջ գնացում։ Օդի ջերմաստիճանը այսօր ցերեկային ժամերին կնվազի 4-ից 7 աստիճանով։ Մայրաքաղաքում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև, անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ եւ երեկոյան քամուրջ գնացում։ Ցերեկը կլինի 29-ից 31, երեկոյան 23-ից 25 աստիճան տաքություն։ Տաքությունը մի քիչ մեղմ էր ասված Վահե, բայց դա լավ է, հով ամառ է, էլի վայելում ենք մենք ամռան հրաշալի երեկոները եւ առհասարակ օրերը։ Ողջույն Վահե, ինչպես ես։ Լավ, շնորհակալ եմ։ Դու ինչպես ես։ Լավ, շնորհակալ եմ։ Ինձ հետաքրքիր է տարբեր ձվեր են դրած սեղանին, ինձ հետաքրքիր է այսօր մենք ինչ ենք պատրաստելու, ինչ ենք վայելելու։ Համոզված եմ, որ համեղ է լինելու, բայց ամեն դեպքում խնդրում եմ։ Այսօր ինչ որ հետաքրքիր ձևով գունեղ առավոտ է ստացվել։ Մենք պատրաստելու ենք այնթափի ձվով կոլոլակներ։ Շատ հետաքրքիր պատմություն ունի այս կոլոլակների իհայտ գալը եւ ձևավորվելը, ինչու, որովհետեւ զատկական օրվանից հետո, երբ որ ձվերը մնում էին, այսինքն, եւ իրենց պետք էր երկրորդային կիրառություն եւ կյանք տալ, իրենք պատրաստում էին այն թափում այսպիսի կոլոլակներ։ Եփած ձվերի մասին։ Այո, խաշված ձվերը, քանի որ հաջորդ օրը դե ուտում են, երրորդ օրը էլ չեն կարողանում ուտել, պատրաստում էին, շատ էին ուտում։ Իրենք պատրաստում էին այս ձվով կոլոլակները եւ հենց այդպես էլ կոչվում է այն թափի ձվով կոլոլակ։ Հետաքրքիր է, որ սա պատրաստվում է ծեծված մսի մեջ, այսինքն ձուն կլպված վիճակում, այսինքն խաշված, դրվում է, կեղևապատվում է մսով եւ միսը տապակվում է, վերջում նաեւ ավելացում է վրան տոմատի մածուկ, հետաքրքիր թանձրուկ է ստացվում։ Ես իրեն այսօր համադրել եմ մասին է խոսքը, ծեծված քյուֆտայի։ Գիտես Դավիթ ջան, ես վերցրել եմ քյուֆտայի միս, որովհետեւ ծեծված միս է այնտեղ, այսինքն տավարի ծեծված միս։ Այս պարագայում ճիշտ կլինի, որ օգտագործենք քյուֆտայի միսը, որովհետև քիչ ծեծված միսը հավանական է, որ կփլվի, որովհետև ձուն միջուկն է այդպես ամբողջական դրվում։ Ես այսօր օգտագործելու եմ լորի ձու միջուկի համար, որպես ինքը փոքրիկ լինի եւ հետաքրքիր այդպես կոլոլակներ ստացվի։ Հավիձուն դե մի փոքր ավելի մեծ է, բացի դա լորի ձուն դիետիկ է համարվում եւ շատ օգտակար, 5 անգամ ավելի օգտակար է, քան հավիձուն։ Այո, վիտամիններով հարուստ է լորի ձուն եւ դելիկատես է համարվում որպես այդպիսին։ Հետաբար միջուկի համար բաղադրատարը թվարկեմ նախ ինչ է լինելու։ Բաղադրատարից լորի ձու ենք օգտագործելու որպես միջուկ, առանց կտրտելու, հենց այդպես ամբողջական դրվելու է կեղևա զրկվելուց հետո։ Վրայի կեղևա պատումը անելու ենք ծեծված մսով, ծեծված մսի մեջ ավելացնելու ենք համեմունքների ծխտորի փոշի, սև պղպեղ եւ մի փոքր մշկընկույզի փոշի, հետաքրքիր համ տալու համար, եւ օգտագործելու ենք նաեւ 1 գթալ ալյուր ծեծված մսի ամրակայունությունը պահպանելու համար եւ 1 ձու, որը էլի կրկին կեղևը ամուր պահելու համար է նախատեսված։ Մի փոքր դակ տապակենք, հետո պաքսիմատի մեջ կթաթախենք, այսինքն չորահացի մեջ աղացած կթաթախենք եւ կրկին կտապակենք իրեն։ Մի խոսքով հետաքրքիր էսպես բում համ է ստացվելու եւ գեղեցիկ համադրություն։ Ես իրեն փորձել եմ նաեւ հետաքրքիր խավարտի հետ համեմ օգտագործել, պատրաստելու ենք կանաչ ոլորով ձվածեղ, որը համադրելու ենք այս կոլոլակների հետ։
կարծում եմ հաճելի համադրություն կստացվի համային տեսանկյունից եւ ունենք թարմ պղպեղ, որը պարզապես թարմ վիճակով կիրառելու ենք այս ամեն ինչի հետ, այդ հավասարակշռվածությունը համի ստանալու համար ամբողջական։ Մի տեսակ այսօր տոնը լինելու մեր տաղավարում, որ համեղ է լինելու, ես չեմ էլ կասկածում, ինձ հետաքրքիր է բլորի ձուն հավի ձվի նման ենք եփում, թե ինքը ժամանակային առումով։ Այո, չէ, չէ, նույն ձև եփվում է, որովհետեւ ժամանակային տարբերություն չկա, սա ավելի շուտ է եփվում, այսպես ասեմ, իր ծավալի փոքրության եւ զանգվածի հետ կապված։ Մոտավորապես 5 րոպե, կարծում եմ բավական է իր պինդ այդ վիճակը ստանալու համար։ Այս ուտեստը ինքը հայկական խոհանոցի ուտեստ է։ Այո, հենց այնթափի արևմտյան Հայաստանի Կիլիկիայի շրջանի խոհանոցի պատկանող բնօրինակ, այսպես ասած, նմուշ է։ Իհարկե միայն այստեղ օգտագործված մշկընկույզը, որ ես որպես հավելցուկ եմ օգտագործել, այն ժամանակ դե մի գուցե եւ կար կամ չկար, չէին օգտագործում, մի քիչ հավանականությունը քիչ է, որ մշկընկույզ կլիներ օգտագործման մեջ, չնայած արևելքից ամեն ինչ գալիս էր այն ժամանակ որպես համեմունք, բայց ամեն դեպքում այստեղ միակ ավելացված տարբերակը, որ իմպրովիզացիան մակարդակի է, դա մշկընկույզ համեմունքն է, մնացածը դասական այնթափի կոլոլակի պատրաստման եղանակ է։ Ինձ հետաքրքիր է, երկար ժամանակ այստեղ միասին աշխատելուց հետո հնարավոր է, որ ուտեստները սպառվի, եւ մենք հայկական խոհանոցից անցում կատարենք որևիցե մի ուրիշ ազգային խոհանոցի, թե մեր խոհանոցը այնքան հարուստ է եւ քո միտքն էլ այնքան պայծառ է, որ դու անընդհատ իմպրովիզներով, դու անընդհատ հայկական խոհանոցին ես անդրադառնալու։ Իրականում Դավիթ ջան, մեկ-մեկ, երբ որ անընդհատ փորձում ենք միևնույն խոհանոցը, մեր քիմքը փորձում է զգալ այդ ամբողջ բույրերը եւ սկսում է ներդաշնակվել մի բույրի մեջ։ Հետեւաբար մեկ-մեկ կարելի է կոտրել դա այլ ազգի խոհանոցով, որը կստացվի այնպես, որ այդ համային շերտը մենք մի օր կկոտրենք, հաջորդ օրը ավելի սուր զգալու այդ զգացողությունը հայկական դաշտում, սա զուտ թարմացնելու համար, որովհետև միշտ ճիշտ է անընդհատ կրկնվող գործընթացը կոտրել ինչ որ բանով, հետո նորից շարունակել, հա, այդ ժամանակ ավելի հետաքրքրությամբ է սպասում հաջորդ բաղադրատոմսին կամ երևույթին, որը որ կա։ Հայկական խոհանոցը անսպառ է, որովհետև այնքան բաղադրատարեր կան եւ արևմտյան եւ արևելյան խոհանոցից, դրան պլյուս նաեւ Սփյուռքա հայ հատվածի խոհանոցը, որը արևելքի զուգորդում է արևմտյան Հայաստանի խոհանոցի հետ, միասին միանշանակ աննկարագրելի է իրենց խոհանոցը, հետեւաբար չգիտեմ, միայն օրինակ Մուսալերի խոհանոցում մոտ 400 եւ ավելի բաղադրատոմսեր կան, ինձ հանդիպած մի գիրք կա, պատկերացրու, հա, տարի մեզ համար։ Այո, 1 տարի եւ ավել։ Մենք այսքան ժամանակ արդեն կարծես թե 30 եւ ավելի բաղադրատոմսեր պատրաստել ենք 2 ամսվա ընթացքում, ի նկատի ունեմ, դեռ երկրորդ ամիսը չի լրացել, բայց ամեն դեպքում 30-ից 35 մոտ բաղադրատոմս հայկական պատրաստել եւ հանրահրճակել ենք, որը շատ կարեւոր է, որովհետեւ YouTube-յան ալիքում նաեւ տեղ է գտնում մեր պատրաստման ամբողջ ընթացքը, հաղորդումից հետո ովքեր չեն հասցնում, կարող են նաեւ դիտել այդ հատվածը եւ տեսնել, թե ինչպես է պատրաստվում այն չկրկնվող կերակրատեսակները եւ քիչ հայտնի կերակրատեսակները, որոնք որ, այսպես ասած, միայն գրքային մակարդակում են կամ մասնագիտական գրականության մեջ, հետեւաբար մենք օգնում ենք մարդկանց հանրահրճակել իրենց մշակույթը եւ այդ մշակույթը ճաշակել, որովհետեւ ճաշակելու արդյունքում է, որ կարողանում են մարդիկ սիրել իրենց մշակույթը։ Այնինչի համը դու գիտես, դու փորձում ես դա սիրել։ Իհարկե, իմ կարծիքով դու շատ կարևոր առաջ կելություն ես իրականացնում, իհարկե շնորհակալություն կենտրոն հեռուստաընկերությանը, կենտրոնի առավոտին, որ մենք որ կարողանում է նման կարևոր առաքելություն իրականացնել քեզ հետ մեկտեղ, որովհետև համոզված եմ, որ YouTube-յան հարթակում մարդիկ բավականին ակտիվ են, իրենց նաև հետաքրքիր է, ով է այս խելացի եւ համեղ ձեռք ունեցող մարդը, որ կարողանում է հայկական խոհանոցը այսքան գեղեցիկ ներկայացնել, եթե ինչ որ մի պահ մենք պետք է ավելի սուր զգացողությունների համար որևիցե մի խոհանոցի անդրադառնանք, դա որ երկրի, որ ազգի խոհանոցը կլինի, թե իրականում տարբերություն չկա, կփորձենք այնպես անցումներ կատարել։ Ես սիրում եմ իտալականը, ասիականն եմ սիրում, նաև արևելքը, 3 շրջան նշեցի, որոնք որ
իրենց համեմունքային դաշտով քիմքի յուրահատկությամբ տարբերվում են շատ, սուր զգացողությունների անցում է լինելու, իտալական ավելի այսպես նուրբ, եթերային, ավելի սերուցկային դաշտի մեջ է գնում, հա, ասիական մի փոքր կտրուկ քաղցր աղի այս տարբերակն է ստացվում, եւ դրան զուգորդված արդեն մյուս տարբերակ արևելքը համեմունքային այսպես ասած ամբողջական փաթեթ է, իրենք իրարից շատ-շատ են տարբերվում, բայց քանի որ ես համեմունքներ շատ եմ սիրում, և սիրում եմ դրանք հավասարակշռված տեսնել խոհանոցում, հետևաբար ես սուր զգացողություններ սիրող եմ խոհանոցում, ես սիրում եմ փորձել այն կերակրատեսակները, որոնք երբևիցե չեմ կերել և իրենք շատ տարօրինակ բաղադրատարեր օրինակ ունեն, օրինակ օցի միս, հանգիստ կարող եմ առաջին անգամ փորձել, կամ գորտի միս, խխունջ, երբեք չեմ ասի, որ չեմ փորձի, միգուցե ինձ դուր չգա փորձելուց հետո, բայց փորձում եմ ամեն դեպքում, որովհետև դու երբ որ չես փորձել, միայն արտաքին տեսքը տեսնելով ասել, որ ինքը համեղ չէ, միանշանակ այդ սխալ տարբերակ է։ Ես համաձայն եմ։ Համեմունքների առումով, այո, մեր սփյուռքը հայերը այդ առումով հաղթում են, որովհետև արևելքի ազդեցությունն է։ Արևելքի ազդեցությունը, այո, շատ կարևոր է, եւ համեմունքների առումով կան համեմունքներ, որ անգամ մենք լավաշի վրա ենք լցնում եւ այդպես համտեսում ենք, որովհետեւ դե շատ համեղ է։ Մենք Խարբերդի թատխոն ենք պատրաստել, եթե քիշես առաջին հենց թողարկմանը, որը ընդեղենի եւ համեմունքների միքս է, այսինքն միայն համեմունքներով եւ ընդեղենով կարելի է մի հոյակապ այդպես թատխոն ստանալ, որը հացի հետ կարելի է ուղակի զուգորդել եւ առողջ սնունդ օգտագործել, եւ համեմունքները ոչ միայն համի ազդեցությունը փոխելու եւ քիմքը ուղակի այդպես գրգռելու եւ յուրատուկ համ ստանալու համար է, այլ նաեւ շատ առողջարար է, որտեղ տարբեր համեմունքներ ունեն օրգանիզմի վրա տարբեր ազդեցություններ, դա ճնշման մակարդակի, արյան մաքրելու եւ մի շարք այլ այսպես ասած խնդիրներ լուծելու համար են, որոնք որ համակցվում են կերակուրի հետ միասին։ Կարելի է ասել, որ 21-րդ դարում ուտեստների հիմնական գլխավոր ուտեցնող բաղադրիչը դա սոուսն է։ Եթե չսխալվենք, այո, որովհետև սոուսը շատ կերակուրներ, որպես ինքնին 4 տարբերակով այդքան էլ նախընտրելի չէ։ Դա վերցնենք օրինակ հենց իտալական սպագետիները, որոնք որ միայն 4 սպագետի ուտել մի փոքր տարօրինակ թվա։ Դրա համար իր հետ շատ հաճախ կիրառում են այնպիսի այսպես ասած սոուսներ, թանձրուկներ, որոնք որ իրենց յուրահատկությամբ փորձում են նաև այդ չորությունը բացել, ավելի թաց դաշտ բերել իրեն, որը ավելի հեշտ է մարսել եւ ավելի հեշտ է օգտագործելը։ Բացի դա նաև հավելյալ համ է ավելացնում այդ ամենին, եւ նույն սպագետին կարելի է 10 տարբեր տարբերակներով պատրաստել, փոխելով ուղակի թանձրուկը։ Եվ իհարկե 10 տարբեր բան ստանալ ուտեստ։ Նույն սպագետին տարբեր սոուսներով։ Քեզ հետ կարելի է անվերջ խոսել, որովհետև քո ինֆորմացիան անսպար է, մանավանդ խոհանոցից եւ ազգայինից։ Ես իհարկե Վահեին ուզում եմ շնորհավորել, եթե չեմ սխալվում, 3 հուլիսի 17-ին ազգագրագետների միջազգային օրն էր, համաշխարհային օր, թե միջազգային օր, ոչ միջազգային օր, միջազգային օր, քանի որ դու ազգագրագետ ես, ոճաբան ես, հրաշալի խոհարար ես, եւ առհասարակ դու այնպիսի հայ ես, դու լավագույն օրինակ ես, թե ինչպես պետք է լինի առհասարակ հայը։ Շնորհակալ եմ։ Ուզում հասկանալ նախ ինչ է նշանակում ազգագրագետ եւ ինչի են մարդիկ քո նման մարդկանցից, շատ մեր հայրենակիցներ քո նման մարդկանցից խուսափում, մասնագետներ, այսպես ասեմ, այո, այն մասնագետներ, ովքեր որ շատ ինֆորմացված չեն եւ իրենց գործողությունները բխում է իրենց ինֆորմացիայի չափից, իսկ իրենք շատ ինֆորմացված չեն, իրենք բնականաբար խուսափում են, հիմա ես կասեմ, նման մարդկանցից, ինչպեսին որ դու ես, որովհետև դու պարտադիր ինֆորմացիան տալիս ես, ստիպում ես, որ իրենք ինֆորմացիային հետևեն եւ ճիշտ շարժվեն։ Օրինակ, չգիտեմ, պարուսյուստերը խուսափում են քեզ հետ շփվել, որովհետև իրենց դուր չի գալի, որ դու ասում ես, որ օրինակ, չգիտեմ, ձեր տարածները սխալ են, իրականում ոչ բոլորը, որովհետև Դավիթ ջան, եթե մարդ իր գործում պրոֆեսիոնալ է, խոսքը վերաբերվում է
միջբերված պարուսույցներին, իրենք միանշանակ, եթե ճիշտ են դատում, պետք է այն խորհուրդները, որոնք որ մասնագետները իրենց տալիս են, ընդունեն, որովհետև իրենց ճիշտ եւ գրագետ աշխատելավոճի համար է դա արվում եւ ոչ մեկ ուղակի չի անում դա, հետեւաբար ճիշտ է հետեւել դրան։ Իսկ ինչ վերաբերում է ազգագրության մասնագիտությանը, ես երեք շատ հետաքրքիր անդրադարձ էի արել իմ մեջում, ես գրել էի, որ ազգագրությունը հացահոտ է եւ հայահոտ է, որովհետեւ իր մեջ ամբողջ ազգի մշակույթն է պահպանվում եւ ներկայի անցյալի եւ ապագայի ժառանգությունը, որովհետեւ դու այդ ամեն ինչի կրողն ես եւ փոխանցողը, որովհետեւ այդ նույն ժամանակաշրջանում դու ուսումնասիրում ես, պահպանում ես եւ գրի ես առնում այն ինչ որ պետք է հաջորդ ծերունդը փոխանցի կամ շարունակի։ Չէ՞ որ այն մշակութային ժառանգությունը, որը որ կա, այսինքն մի մեծ բլոկ այսպես ասած, ասենք, որը որ մնացել է։ Այո, Փաթեթ փոխանցվել է հենց ազգագրագետների շնորհիվ, դա հարսանեկան ծեսերի ամբողջականացումն է, տոներ, ծեսեր, տարբեր, այսպես ասած, խաղեր, հա, պար, չգիտեմ, ազգային տարազ, այս ամբողջ ազգագրագետների բանահավաքչական աշխատանքների շնորհիվ է, որ մենք ունենք պահպանված եւ ամենայն մանրակրկիտությամբ, որովհետեւ շատ շրջաններ այլևս չկան հայտնի պատճառով, 15 թվականի դեպքերից հետո, հայոց ցեղասպանությունից հետո, երբ որ Օսմանյան տերությունը իրագործեց, դրանից հետո կրճատվեց եւ անջատվեց մշակութային մի ողջ, այսպես ասած, համակարգ, եւ ամենամեծ աղճատումը հենց տեղ ունեցավ 1915 թվականից հետո, եւ ի բարեբախտություն մեզ հայտնի ազգագրագետներ, հնագետներ կարողացան այն մեծ աշխատանքն ու ահռելի աշխատանքը իրականացնել, որի արդյունքում մենք ունենք այն մշակութային ժառանգությունը, որը թերևս գտնվում է այս պահին ուրիշի ձեռքում, հա, թշնամի պետության ձեռքում, բայց մենք ունենք գոնե նյութական եւ նյութային տեսանկյունից պահպանված այդ ամեն ինչը։ Հետևաբար սա կարևոր մասնագիտություն է եւ կարևոր է դառնում հատկապես, երբ որ մասնագետը կարողանում է այն մատուցել բնակչության եւ ազգաբնակչությանը արդիականացնելով, որովհետեւ երբ որ դու չոր եւ դասական տարբերակով մատուցում ես ազգային մշակույթը եւ ընդհանրապես ազգագրական նյութերը, շատերին դա հաճելի չի լինում եւ իրենք չեն կարողանում ուղղակի մարսել դա, որովհետեւ չոր մասնագիտական այդպես բազա ունենալ եւ տալ մարդկանց պարզապես անհետաքրքիր է, որովհետեւ եթե դու մասնագետ չես, հասանելիությունը շատ դժվար է լինում։ Հետևաբար, երբ որ դու փորձում ես ժամանակին համընթաց արդիականացնել եւ մատուցել այնպես, որ անգամ երիտասարդ ծերունդին հետաքրքրի քո մասնագիտությունը եւ տեսնելով, որ քո մասնագիտությունը արդիական է, իրենք հետեւելով քեզ փորձում են եւ ձգտում են դառնալ ազգագրագետ, որի կարիքը մենք շատ-շատ ունենք այս պահի դրությամբ։ Շատ են ազգագրագետները, թե՞ չէ։ Եթե անկեղծ լինեմ, տարիքային այսպես շեմը, որ այո, իհարկե փառահեղ մասնագետներ ունենք մենք, ազգագրագետներ, ովքեր հոյակապ աշխատանք են անում եւ իրենց աշխատանքը փայլուն է, փոքր, այսինքն քիչ սերունդ, հիմնականում երիտասարդ սերունդը ավելի քիչ տեղ է զբաղեցնում, այլ շատ մեծահասակներն են, եւ ի բարեբախտություն վերջերս նաեւ արդիականացել է այս մասնագիտությունը, եւ ես նպաստում եմ, նաեւ ես ինքս նպաստում եմ մասնագիտության արդիականացմանը, ցույց տալով իմ սեփական փորձը, թե ինչպես կարելի է մասնագիտությունը դարձնել ժամանակակից եւ ինչպես կարելի է երիտասարդ սերունդին այնպես մատուցել, որ անկախ իրենցից իրեն, իրենց մշակույթը, իրենց այն համակարգը, որը որ պահպանված կամ գրեթե կիսով չափ պահպանված է, կամ եթե վտանգի տակ է, ինչպես արդիականացնել ինքդ քեզանով, տալ նոր սերնդին այն ինչ որ կա եւ ունի պահպանության կարիք։ Դե մենք շնորհակալ ենք եւ քեզ եւ մնացած բոլոր ազգագրագետներին, որ մեր մշակութային կարեւոր ժառանգությունը կարողանում եք ճիշտ մատուցել, որովհետեւ Վերջո, եթե մեր մշակութային ժառանգության այդ հարստության մասին այն աշխատանքը, որ դուք կատարում եք, ժողովուրդը չի տեղեկանում, հայ ժողովուրդը չի տեղեկանում, մի տեսակ գործը անիմաստ է դառնում, դրա համար շատ կարևոր է մատուցման ձևը, ինչպես մատուցել, որ երիտասարդներին հետաքրքիր լինի։ Եվ շնորհակալ եմ, եւ շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ, Դավիթ։ Սելերուստա դիտողներ, ամենահամեղ պահն է արդեն հասունացել, երբ Վարին կներկայացնի, թե ինչ է պատրաստել, եւ ես իհարկե կհամտեսեմ եւ դրա մասին արդեն կխոսեմ, կներկայացնեմ ձեզ։ Ես համոզված եմ, որ համեղ է լինելու։
Մինչև Դավիթը կփորձի ես ներկայացնեմ բաղադրատարը, թե ինչ պատրաստեցինք եւ ինչպես։ Օգտագործել ենք լորի ձու, որը Խմպատյանը կառուցված է իհարկե ծեծված տավարի մսով։ Մեկ անգամ տապակում ենք ձուն դնելով իր մեջ ձիթայողի մեջ, հետո երկրորդ անգամ ձվի մեջ թաթախում ենք, վրան ավելացնում ենք պաքսիմատ, երկրորդ անգամ ենք տապակում, եւ հետո վրան որպես սոուս օգտագործելու ենք տոմատի մածուկ, ձիթայուղ եւ դդումի կորիզներ տապակված տարբերակով, ավելացնելով օրեգանո եւ 4 կանաչիներ 7 տեսակի։ Ինչ վերաբերվում է վերջնական խավարտին համակցված տարբերակով, օգտագործել ենք այստեղ կանաչ ոլոր, որը ձու ենք հարել իհարկե լցրել վրան, ձվածեղ է ստացվել, բայց այնտեղ նաև առկա է պոմիդորի չիշ, նաև չորացված տարբերակով, եւ վրան ավելացված է համեմ։ Այս ամեն ինչը զարդարել ենք թարմ պղպեղով, և ինչպես ասում են, բարի ախորժակ։ Հիմա իմանանք Դավիթի կարծիքը։ Դավիթ, հիմա որ ասեմ, շատ համեղ է, անմահական համ ունի, ինձ կասեն ամեն անգամ իրենց վահին գովում է, բայց անկեղծ եմ ասում, սա շատ համեղ է։ Նախ լորի ձուն է շատ համեղ, նախ ինքը շատ հետաքրքիր համադրված է քյուֆթայի հետ, ինչ-որ շատ նուրբ է, շատ համեղ է, շատ հետաքրքիր է, ինքը որովհետև բացարձակ քյուֆթայի տպավորություն չի թողնում ուտելիս։ Ընդհանրապես, որովհետև համային բազան փոխել եմ ես ամբողջությամբ, այնտեղ այն բաղադրատարերը ու համակները, որոնք օգտագործված են, դրանք փոխում են ամբողջովին մսի ծեծվածության այդ համը, հա, եւ այստեղ դրա համար այդպես է ստացվել։ Անմահական համեղ է, եւ ուզում եմ հասկանալ, եթե մենք սա տանը չենք պատրաստում, ինչ ենք մտածում, որ չենք պատրաստում, որովհետեւ այս հետ կպատրաստեն ինձ։ Այսու հետ կպատրաստեն, այո, ես մայրիկից պետք է խնդրեմ, որ պարտադիր նման համեղ բաներ պատրաստի Վահեի բաղադրատոմսով, իհարկե այսպես ասենք, ոչ թե Վահեի բաղադրատոմսով, այլ հայկական ավանդական մեր ուտեստներից այս հրաշալի ուտեստը պատրաստվի, որովհետև սա շատ համեղ է, անմահակա։ Ես շնորհակալ եմ քեզ, որ եւս մի հետաքրքիր եւ շատ համեղ բաղադրատոմս ներկայացրեցիր ինձ եւ հեռուստադիտողներին։ Հեռուստադիտողներ, կհանդիպենք առավոտյան վաղը, ուրբաթ աշխատանքային շաբաթվա վերջին օրն է, տրամադրություններս էլ ավելի բարձր լինելու, քանի որ առջևում շաբաթ կիրակին է լինելու։ Շնորհակալ ենք, որ հետևեցիք մեզ, կհանդիպենք վաղը առավոտյան։ Տեսություն։